Նիկոլ Փաշինյանի որոշմամբ խմբագրվել է Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ հաղորդակցությունների բացման հարցի հանձնաժողով ստեղծելու եւ հանձնաժողովի անհատական կազմը հաստատելու մասին փաստաթուղթը։ Հանձնաժողովը գլխավորում է փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը, բայց ուշադրությունը գրավում է մեկ այլ անուն։ Փաշինյանը ցանկում ներառել է նաեւ արտգործնախարար Արարատ Միրզոյանի կնոջը, ներդրումների աջակցման կենտրոն հիմնադրամի տնօրեն Գոհար Աբաջյանի։ Եթե ամբողջացնենք անունները, հանձնաժողովի անդամների կազմը հետեւյալն է. Մհեր Գրիգորյան, փոխվարչապետ, հանձնաժողովի նախագահ, Կարեն Անդրեասյան, միջազգային իրավական հարցերի ներկայացուցիչ, Արմենակ Խաչատրյան, վարչապետի աշխատակազմի ղեկավարի տեղակալ, Աննա Կարապետյան, արդարադատության նախարարի տեղակալ, Վահան Կոստանյան, արտաքին գործերի նախարարի տեղակալ, Ռոբերտ Աբիսողոմյան, արտաքին գործերի նախարարի տեղակալ, Անուշիկ Ավետյան, էկոնոմիկայի նախարարի տեղակալ, Արմեն Ղազարյան, ներքին գործերի նախարարի տեղակալ, Արմեն Սիմոնյան, տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարի տեղակալ, Քրիստինե Ղալեչյան, տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարի տեղակալ, Ավագ Ավանեսյան, ֆինանսների նախարարի տեղակալ, Արտաշես Թումանյան, վարչապետի խորհրդական, Ռաֆայել Գևորգյան, պետական եկամուտների կոմիտեի նախագահի տեղակալ, Գևորգ Մանուկյան, կադաստրի կոմիտեի նախագահի տեղակալ, Եսայ Մկրտչյան, ազգային անվտանգության ծառայության տնօրենի տեղակալ, Դավիթ Սանամյան, ազգային անվտանգության ծառայության տնօրենի տեղակալ, Արտյոմ Սուջյան, Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմի միջազգային իրավական հարցերի ներկայացուցչի գրասենյակի ղեկավար, Անահիտ Շիրինյան, անվտանգության խորհրդի գրասենյակի ղեկավար, Սերգեյ Պետրոսյան, զինված ուժերի գլխավոր շտաբի ռազմատեղեկագրական ծառայության պետ, գեներալ-մայոր, Սահակ Սահակյան, Պաշտպանության նախարարության կենտրոնացված փոխադրումների ապահովման վարչության ռազմական հաղորդակցությունների ծառայության պետ, գնդապետ, Կարեն Սարգսյան, տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարի խորհրդական եւ Գոհար Աբաջյան, ներդրումների աջակցման կենտրոն հիմնադրամի տնօրեն։ Իսկ Բաքուն հաղորդակցությունների բացումը տեղափոխել է ավելի գործնական դաշտ։ Զանգեզուրի